Нет. Մի քիչ հետև, միջավոր ուսներն չխանգարեն։ Նորմալ է ձեր համար։ Պարոն Ղազարյան, Ռոմանոս Պետրոսյանը երեք մի շարք հայտարարություններ արեց, այդ թվում եւ ձեր կառավարման հետ կապված։ Ինչպես եք արձագանքում այդ հայտարարություններին Ռոմանոս Պետրոսյանի արածին։ Հաշվի առնելով, որ երեք նիստի ընթացքում դուք տեսաք կապված ցանցերից մեկի հետ իր Facebook-յան էջում հրապարակած ինֆորմացիա հետ, որը չէր անպատասխանում իրականությանը եւ այստեղ, այսպես ասած, բացահայտվեց, շատ հետաքրքիր երկու դիտարկում արեց, առաջինը, որ ընդունեց, որ չի անպատասխանում իր Facebook-յան էջում գրած այդ թիվը գոնե եւ բավականին այսպես ուռճացված էր։ Երկրորդ հայտարարությունը ասես դա իմ անձնական էջն է, այսինքն կարելի է եզրակացնել, որ իր անձնական էջով գրված մինչև այսօր ամբողջ տրված ինֆորմացիան չեմ ուզում կոպիտ ասեմ, բայց ճիշտ չի, թող մեր հայրենակիցներն էլ այլևս չօգտվեն այդ էջից, որովհետև ինքն է ասում, որ դա իմ անձնական էջն է, այսինքն դրա վրա մի հիմնվեք։ Եվ երկրորդը քաղաքականն է, հայտարարեց, որ քաղաքական է։ Այդ պատճառով նայեք, մի քանի հարց կա։ Ես հիմա չեմ ուզում մանրամասն պատասխանել Moody's-ի հետ կապված, առիթը կունենաք այսօր, հարցրեք, ասեք, ինչ է Moody's-ը։ Ընդհանրեն հիմա շատ չծավալվեմ, չուշեմ պատասխանել։ Երկրորդը, հայտարարություն է արվում, որ մենք ղեկավար կազմը չի ստանում միլիոնավոր, եթե ոչ տասնյակ միլիոնավոր պարգևատրություններ։ Հիմա հարց, բացի տնօրենների խորհրդից, որը ֆիքսեցինք, որ տնօրենների խորհրդի ստացած աշխատավարձը եւ պարգևատրությունները, այսպես ասած, չի մտնում սակագնի մեջ, այսինքն Սամվել Կարապետյանը իր գրպանից, իր ներկայացուցիչին տալիս է գումար։ Ինչքան ուզում, ինչքան գնահատում, այնքան տալիս է։ Հիմա թող այդ հարցն էլ պատասխանի, այդ արտահայտությունը չենք ստանում միլիոնավոր, եթե ոչ տասնյակ, եթե ճիշտ եմ ցույցում։ Ում է վերաբերվում գլխավոր տնօրեն եւ ներքև ով է ստացել տասնյակ միլիոնավոր պարգևատրում։ Մի դեպք է եղել, ֆինանսական տնօրենը 10 տարի աշխատելուց հետո դիմում է գրել ազատման, ընկերությունը գնահատելով նրա 10 տարվա կատարված աշխատանքը որոշակի, այսպես պարգևատրում է տվել որպես գնացող մարդ։ Թող երկրորդ դեպքը մատնանշի, գիտեք, շատ այսպես արվում են հայտարարությունները, ես օրինակ պատրաստ եմ առաջի օրվանից իմ յուրաքանչյուր արած հայտարարությունը, յուրաքանչյուր ձեր ցանկացած ժամանակ մեկնաբանել եւ դուք կտեսնեք տարբերություն կա թե ոչ։ Այլ մեղադրանքների երեք ֆինանսատնտեսական բաժնի ղեկավարը, եթե իհարկե վարչության անում է, սխալ կնշեմ, ներողություն, նաև մեղադրում էր համակարգված եւ համատարած ոչ իրավաչափ վարքագիծ դրսևորելու, ինչպես նաև իրական ցուցանիշներ թաքցնելու, մասնավորապես նշելով դպրոցներ, մանկապարտեզներ, զորամասեր, այդտեղ հավելագրումներ են արվել։ Հեծը ինչպես նախկինում, ինչպես շատ ավելի նախկինում, ինչպես հիմա եւ ապագայում աշխատող օրգանիզմ է։ Չի կարող որևիցե մեկը հայտարարել, որ ես լինեմ գլխավոր տնօրեն, անհնար է, որ այդտեղ լինեն խախտումներ։ Չի կարող այդպիսի բան լինել։ Կառավարիչը ինքը ընդունեց, որ 830,000-ից շատ մեծ մասը միգուցե իմ օրոք է եղել, այդ արտահայտությունը երեք եղավ։ Երկրորդը, իրենք վարույթի նյութերում, ես դա ուզում եմ ելույթում ասեի ճիշտն ասած, ներառել են իմ օրոք, իմ թիմակիցների, մեր աշխատակիցների հետ կատարված լայնածավալ ստուգումները բյուջետային հիմնարկների, ներառել են իրենց նյութերի մեջ, այնտեղ ամսաթվող երևում է ապրիլ-մայիս ամիսներին։ Իմ ասած իմաստը հետևյալն է, ընդամենը պետք է ճիշտ քաղաքականություն պայքարելու։ Եթե չենք պայքարում, իհարկե, հիմա իրենք այդ ճանապարհին են։ Իրենք հիմա թող հայտարարեն, որ կոնկրետ կորուստների հետ կապված իրացման տնօրինությունում ինչ որ բան է փոխվել, բացարձակ ոչ մի բան չի փոխվել։ Իրենք կառավարում են մեր ձևով,
չունեն իրենց ձևը, կառավարում են մեր ձևով, թող այսպես փոխեն։ Երկրորդը, կառավարիչ ունենալով իշխանական, այսպես չեք պատկերացնի ինչ լծակների հետ իրապետում է սպային։ Քարտ բլանշը 100%-անոց է։ Անկամ այդ դեպքում ես այսօր կբացահայտեմ կոնկրետ մի փաստ շատերը կան, որ իրենց օրոք կոծկվել է, այսպես ասած, շատ լուրջ հավելագրման դեպք։ Ուղղակի կոծկվել է։ Հիմա այդ լծակներ ունենալով, եթե դուք չեք կարողանում պայքարել, ապա ոնց եք պատկերացնում մեզանից պահանջել 100%-անոց ճշտություն։ Երեք դուք տեսաք, որ հարց ու պատասխանի ժամանակ կոտրվեց ամբողջությամբ համակարգվածությունը։ Վարույթը 171 էջ է։ Կա եզրափակիչ մաս։ Եզրափակիչ մասում ուղղակի գրված է. տիրում է, այսպես գործել է համակարգված սխեմա եւ այլն եւ այլն։ Համակարգված եւ համատարած։ Այո։ Երբ որ հարցը բացում ենք, հանձնաժողովի աշխատակազմը ասում է, դե այն 171 էջի սկզբում գրել էինք, որ Արտաշատ ցանցում է միայն։ Բայց մեր ժողովուրդը բնականաբար կարդում է եզրափակիչ մասը։ Այսինքն բնականաբար դա դիտավորություն է։ Ստուգումներ են արել շատ տեղերում, որտեղ եղել է խնդիր ներկայացրել են, որտեղ չի եղել խնդիր ուղղակի չեն ներկայացրել։ Այստեղ ազնվության խնդիր է։ Եվ հաջորդը կառավարիչին ուղղակի կարող եք հարցնել. Արդյոք բացի այսպես կոչված աշխատողների վրա ճնշում գործադրելու, տեսեք, երկու մասից է բաղկացած՝ հավելագրում եւ այսպես կիլովատի առևտուր։ Բացահայտել են արդյոք դեպք, որ կամ մեր աշխատակիցը կիլովատ գողանավաճառի, կամ իրենց անվտանգության տնօրինությունով մյուսով բացահայտեն դեպք, որ ինչ որ մեկը մեզանից հոսանք է գողանում։ Խոսքը վերաբերում է քաղաքացիների մասին։ 32,000 կիլովատժամի մասին էին երեք խոսում, 33 ամսվա կտրված։ Դա սեփական կարիքների մասին է խոսքը, սեփական կարիքները լինում է հետևյալ կերպ։ Հանձնաժողովը սահմանում է սեփական կարիքների, այսպես չափ։ Անկեղծ ասած, հաշվի առնելով, որ այդ չափը չենք անցել եւ հաշվի առնելով աշխատանքի այսպես լայնածավալ լինելը եւ իմ տնօրինության կոնկրետ վերահսկողական ֆունկցիայով մարդկանց քիչ լինելը, շատ ավելի շատ ուշադրություն է դարձվել այսպես արտաքին գործոններին։ Հաշվի առնելով, որ հանձնաժողովի թույլատրելի չափը չենք անցնում։ Բայց անգամ այս պարագայում հանձնաժողովը ընդունեց, որ այդ այսպես ասենք, ինքը ինչ ասաց, հաշվիչները չեն կարդում։ Այսինքն հաշվիչը թիվ ցույց չի տալիս, բայց իրենք թիվ են հրապարակում։ Գիտեք, դա նույն բան ներողություն ես ավարտեմ, շատ կարևոր կտոր է սա։ Այսինքն, այսպես ասեմ, պատկերացրեք Ղազինյան Դավիթը բերում էր ինչ-որ մի հատ հանձնաժողով մի հատ գործ, ասում էր հաշվիչը չի կարդում, բայց ես կարծում եմ միջինացված հաշվարկով այս բաժանորդի վրա այսքան պետքա դրվի։ Ախր միանգամից վարույթ, տուգանք, չգիտեմ եւ այլ։ Իրականում իրենք ասեցին, ես այլ ինֆորմացիա ունեմ, ելույթում ձեզ կտամ, որ այդ հաշվիչներից չասեմ, էլի մի քիչ այսպես ինտրիգային թողենք, բայց ներողություն, այն որ իրենք կատարել են միջինացված հաշվարկ, դա շատ մեղմ ասած սխալ է։ Ճիշտ է, որ դուք երբ որ այս ժամանակավոր կառավարիչ եք, այսպես խփուր եք դրել այդ տեսուչների վրա, որ կիլովատ գողանա հավելագրում անի, իր ասենցը նենց է։ Ուզում եք հայրս որպես միակ իրավաբան ակադեմիկոս այս նայի եւ նախատի ինձ։ Վայ ջան, կիրառել եմ տարբեր գործիքակազմեր, այդ թվում որոշակի ոչ հանցակազմ պարունակող գործիքակազմեր, որոնք իմը չի, իմ դաստիարակությունը չի, բայց ստիպված կիրառել եմ, այսպես պատասխան ընտրել։ Ասեմ ձեզ, մեր աշխատակիցներից շատերի հետ բարոյական զրույցի դեպքում հավատացած եղեք, երբ որ մարդու հետ տղամարդու պես ձեռքի ես տալիս եւ ասում ես, որ այսպես մեղմ ասեմ, սա անել անբարոյականություն է, հավատացեք, որ շատերը դա ընդունել են։ Անգամ ձեզ մի դեպք պատմեմ, լրագրողներից մեկը զանգեց ինձ, ուղղակի որ իմանա սենց է լինելու, ամբողջ արխիվս կպահի էլի, այսպես ասած, այդ իմ աշխատանքի ժամանակ զանգեց, ասեց, տեսուչին ասում եմ, հավելագրում ես արել, ասում է, ես ու անբարոյականի տղա չեմ հավելագրում անեմ։ Հիմա բոլորը չգիտեն ինչ եմ ասում։ Չէ, ես չեմ դերել։ Դե եմ ասում։ Նախորդին ես
այստեղ զեկուցագիր էր կարդում հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի ներկայացուցիչը ֆինանսատնտեսական, ֆինանսական տեխնիկական բաժնի վարչապետը ղեկավարը, որքանով է իր զեկուցագիրը օբյեկտիվ հաշվի առնելով հանգամանքը, որ ընդամենը Մեսրոպյանից հետո նշանակված կադր է եւ կարող է օբյեկտիվ լինել նաեւ հաշվի առնելով այդ ստորադարձության սկզբունքը աշխատանքային։ Հարց ու պատասխանը տեսնելու դեպքում դուք կտեսնեք, որ այդտեղ բոլոր կետերով, այսօր նաև իմ ելույթում, եթե հասցնենք ելույթները այսօր, կտեսնեք, որ բոլոր կետերում կա խնդիր։ Կա երկու, այսպես ասած, պատասխան իմ բոլոր հարցերին։ Առաջինը ընդունում են թերացումների սխալները, երկրորդը տալիս են այնպիսի պատասխան, որ իմ հարցեր կապ չունի։ Պարոն Ղազինյան, դուք շարունակում եք պարոն Պետրոսյանին հրավիրել բանավեճի ուղիղ եթերում։ Ես միշտ բաց եմ, եթե որևիցե խնդիր կա, իմ ասածների հակառակ կարծիքը կա, պատրաստ եմ լսել եւ բանավիճել, ինչպես առանձին, այնպես էլ այսպես յուրաքանչյուր հանրային հարթակում, յուրաքանչյուր։ Պարոն Պետրոսյանը երեք ասաց, որ բանավիճելու բան չունի։ Իր գործն է, ինչ ասեմ, եթե չունի, չունի։ Հրավեր ընդունում եք բանավեճի։ Ներողություն։